Շատաճա քաղաքացու կողմից գրավադրված առարկան հայտնվում է Արևտրային բանկի ձեռքում։ Գրավատները ֆինանսական ռեսուրսներ հիմնականում ձեռք են բերում գրավադրված գույքի վերագրավադրման ճանապարհով։ Եվրոպական բանկը տվյալ պարագայում տեսնում է գույքի կորցնելու վտանգը, ուստի և վերջիններիս համար հրացուցիչ կարգավորումներ է անում։ Հուլիսի 1-ից վերագրավադրման համակարգը կլուծարվի։ Եվրոպական բանկը պնդում է, որ գրավատնից վարկ ստանալու համար միայն սեփական գույքը կամ վարկային պորտֆոլիոն պետք է օգտագործվի։ Ֆինանսական ռեսուրսների մատչելիության տեսանկյունից այս տեսակի կազմակերպությունները կկարողանան վարկի դրամադրման համար օգտագործել գույքը, սակայն այս պարագայում կարևոր է, թե որ գույքը կօգտագործեն։ Նրանք կարող են օգտագործել իրենց ունեցվածքը և օգտվել վարկային պորտֆոլիոյից, սակայն նպատակահարմար չէ հաճախորդի ունեցվածքը օգտագործվի վարկի ապահովման համար։ Օրենքի ուժի մեջ մտնելուց հետո մասնագետները կաշխատեն գրավատների մեծ մասի լուծարման և ֆինանսական ձեռնմխելիության հնարավորությունների էլ ավելի ընդարձակ դարձնելու ուղղությամբ։ Ոչ բանկային ֆինանսական հաստատությունների ասոցիացիայի հիմնադիր Գիվի Կորինթելիի հայտարարությամբ արդեն տարիներ է գրավատները աշխատում են այս ձևաչափով և ոչ մի խնդիր չի եղել։ Նոր կանոնակարգերի արդյունքում գրավատները կանցնեն մանր բիզնես կազմակերպությունների կամ Արևտրային բանկերի հովանու ներքո։ Այս բիզնես մոդելը հենց այն ժամանակ է կառուցվել, երբ նրանց ներդրումների հնարավորություններ չկար, հենց այն ապրանքի օգտագործման, որը խլում են ձեռքից։ Ես կարծում եմ, մոտավորապես 90%-ը դուրս կընկնի։ Փաստորեն արդեն հուլիսի 1-ից այնպիսի իրավիճակում կհայտնվենք, որ այլևս չեն ցանկանա շարունակել։ Կարծում եմ, բացարձակ անհասկանալի է նման խիստ կանոնակարգերի օգտագործումը։ Ռիկոկրեդիտ միկրոֆինանսավորման կազմակերպության վերահսկիչ խորհրդի նախագահ Լաշա Նիկոլայեշվիլին չի բացառում լոբիստների քանակի կրճատումը, բացի այդ նա նշում է, որ այսօր շուկան քաոսային վիճակում է և պահանջում է կարգավորում։ Պատկերացրեք, որ դուք ձեր ապրանքը հանձնում եք գրավատուն և գրավատունը ձեր ապրանքը վարձույթով է տալիս։ Նման դեպքում շատ մեծ է կորուստի վտանգը։ Այն գրավատան հետ կարելի է գործ ունենալ, որը աշխատում է լավ և հաշվապահությունը մաքուր է։ Ցավոք, սրտի գոյություն ունեցող գրավատների միայն 30%-ն է, որ ունի սպիտակ հաշվապահություն։ Ֆինանսական կարգավորումների ուժի մեջ մտնելուց հետո հատուկ գնահատմամբ ավելի կխստանա գրավատների սպասարկման պահանջները։ Առայժմ չկա ստույգ տեղեկություններ, թե քանի քաղաքացի է օգտվում վարկային ծառայություններից, չնայած Սաքսատի 2017 թվականի տվյալներով նրանց քանակը կազմում է 600 000-ը, իսկ տրված վարկերի ընդհանուր գումարը գերազանցում է 405 միլիոն լարին։